Հունիսի 29-ին Հայաստանի ազգային պատկերասրահում կայացավ Telcel ընկերության վերաբրենդավորման միջոցառումը։ Երիտասարդ, նորարար, արդիական։ Այսպիսին է նոր Telcel-ը։ Գործունեության 16 տարիների ընթացքում ընկերությունը ստեղծել է ֆինանսական տեխնոլոգիաներից օգտվելու մշակույթ, որի հենքի վրա շարունակում է ճանապարհը նոր ու թարմացված էջից։ Սա զարգացման նոր հարթակ տեղափոխվելու հնարավորություն է։ Ֆինանսական ծառայությունների շուկային այսօր անհրաժեշտ է նոր ինովացիոն ֆինանսական գործիքներ եւ նոր թվային տեխնոլոգիաներ։ Սպառող այսօր ուզումա պատվիրի ապրանք, վճարի ապրանքի դիմաց եւ ստանա այդ ապրանքը առանց ֆիզիկապես տեղաշարժ լինելու։ Արագ վերապոխվելու ունակությունը, արագ տրանսֆորմացիայի, փոփոխություններին արագ արձագանքելու ունակությունը եւ հատկությունը մեր խորին համոզվամբ այն հատկանիշներն են, որոնք թույլ կտան այսօրվա ֆինանսական ծառայությունների շուկայում լինել առաջատար։ Եվ ուրեմն եկել է Telcel ընկերության վերապոխման պահը։ Telcel ընկերության կոմերցիոն տնօրեն Արտյոմ Ղազարյանը նշում է, որ ընկերությունը 16 տարի գործում է շուկայում եւ միշտ առաջնորդվել են որպես ազգային վճարահաշվարկային օպերատոր լինելու սկզբունքով։ Հիմա նշում է. Եկել էր ժամանակը թե տարբերանշանի վրա եւ հասարակության ու շուկայի կյանքում փոփոխություններ մտցնելու։ Սրանով է հենց պայմանավորված վերափոխումները։ Ձևավորել ենք յուրօրինակ ֆինանսական էկոհամակարգ, որտեղ մտնում են տարատեսակ ֆինանսական գործիքներ, ժամանակակից գործիքներ, դրանք սկսած տերմինալներից եւ վերջացրած օրինակ պետական համակարգի հետ համագործակցության արդյունքում Երևանի միասնական տրանսպորտային համակարգի ներդրումը։ Telcel փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն տեղակալ Իրինա Գասպարյանը, ներկայացնելով թվային տրանսֆորմացիաների գծով լուծումները, նշեց, որ տարիներ ի վեր գեներացված վերափոխման գաղափարն այլևս իրողություն է, սրանով իսկ սկիզբ դնելով Telcel ընկերության նոր առաքելությունների կատարմանը։ Ինչն է մեր հիմնական առաքինությունը, դա դիջիտալիզացիան է, օնլայն հարթակը, օնլայն վճարումները, անհպում արագ սերվիսները։ Այսօր փորձելու ենք ներկայացնել մեզ նորովի։ Թեև Metso Production-ը կար ժամանակ է ինչ համագործակցում է Telcel-ի հետ, սակայն ընկերությունը հասցրել է վստահություն ձեռք բերել իր պրոֆեսիոնալ գործելավոճի շնորհիվ։ Խոստովան եմ, որ Telcel հավելվածի հետ նոր եմ ծանոթացել, իմ համար դա բացահայտում էր եւ շատ հետաքրքիր եւ շատ պրակտիկ բացահայտում էր, քանի որ այնտեղ իմ չհանգամանքներից չէի ծանոթացել եւ ինձ համար այսօր նույնպես ատոնական օր է, ունեցել եմ իրենց հետ ծանոթանալով բազմաթիվ ընկերներ եմ ձեռք բերել եւ աշխատելով շատ կար ժամանակ, 1-2 ամիսա հիացած եմ Telcel թիմի անձնակազմից, հավելվածից, շատ հետաքրքիր է, հարմարավետ է եւ անգամ 3 տարեկան երեխան կարող է օգտագործել։ Ինչպես նշեց Telcel ընկերության մարքեթինգի դեպարտամենտի ղեկավար Զարինա Ստեփանյանը, Telcel-ը դիրքավորվում է որպես վճարումների ազգային օպերատոր։ Ընկերության վերաբրենդավորումն առաջին քայլն էր ֆինտեխ ոլորտն ավելի զարգացնելու եւ ֆինանսապես գրագետ ապագա ստեղծելու, չէ՞ որ Telcel-ը ստեղծել են մարդիկ մարդկանց համար։